Ես կցանկանայի, որ մենք մեր խոսակցությունը տեղափոխենք կառուցողական դաշտ, բայց մինչ այդ կուզենամ 1-2 նկատառում այդ տասին ասել, որ անցնել առաջ։ Նախ, մեր գործընկերներից մեկը անընդհատ շեշտում է, որ Բարգավաճ Հայաստանը կոալիցիաների մեջ է եղել եւ այլն։ Մենք ձեզ հետ ենք կոալիցիայի մեջ եղել, բայց մենք ձեզնից վատ բան չենք սովորել, ոչ էլ դուք եք մեզնից վատ բան սովորել։ Եվ մենք մնացել ենք մեր կարծիքին, մեր ուղեկցին, դուք մնացել եք ձեր կարծիքին, ձեր ուղեկցին։ Այսինքն սա մեղադրանք չի, էլի, սա չի կարելի հնչեցնել եւ դրանով շատ հպարտանալ, որ տեսակ ես ինչ ասացի, Բարգավաճին մեղադրեցի ծանրագույն մեղքերի մեջ։ Սա ճանապարհ չի։ Երկրորդը, որ որևէ մեկը կլնեմ ես, կլնի պարոն Հարապետյանը, թե ինչ որ սխալ բան կասենք, ես խնդրում եմ պատասխանել ինձ, ոչ թե դավերագրել մի ամբողջ կուսակցության։ Բոլորս էլ կարող ենք սխալներ թույլ տալ, որևէ մեկը անսխալ չի այս կյանքում։ Մենք պետք է հանդուրժողենք եւ այդ հանդուրժողականությունը, մեր վեճը պետք է լինի քաղաքական, մեր վեճը դարձել է անձնական, սկսած սեռափոխությունից մինչեւ եսի մեջ։ Մենք վերջ այդ ժողովուրդը մեզից այլ բան ասպասում, դադարեցրեք այս ամեն ինչը։ Պատկերացրեք, երբ որ մենք ժամանակին լսում էինք ազգային ժողովում հայտնի մարդկանց խոսքերը, հայտնի խայտառակ խուլիգանական նախադասությունները, մեզ դուր էր գալիս դա։ Հիմա մենք շարունակում ենք այդ գործելաոճը, մենք եկել ենք միմյանց վիրավորելու։ Ուրեմն ես վստահ եմ, որ մեր գործընկերները երիտասարդ թե ավելի տարիքով պետք է փոխադարձ հարգանքի մթնոլորտում աշխատենք։ Մենք այս ժողովրդի նկատմամբ ահռելի պարտք ունենք, մենք ժողովրդի բազմաթիվ խնդիրներ պիտի լուծենք, մենք ինչով ենք զբաղված։ Ես ձեզ խնդրում եմ վերադառնալ կառուցողական դաշտ, եւ մեր վեճը եթե կա, եթե մենք գտնում ենք, որ օրինակ հայոց լեզուն, հայ գրականությունը կամ հայոց պատմությունը, հայոց եկեղեցու պատմությունը պետք է մնան, օրինակ թե բուհերում, պետք է փաստարկենք ինչու։ Եթե մերժում ենք, պետք է հիմնավորենք ինչու ենք մերժում։ Մեր վեճը այստեղ պետք է լինի, հարգելի ընկերներ, մեր վեճը պետք է չլինի, որ դու հայերեն խոսալ չգիտես, դու հայերեն քննություն չես կարող հանձնել, բերեք մեր կարողությունների մասին խիստ չափազանցված կարծիք չունենանք։ Մենք որևէ մեկս մյուսից լավը չի և վատը չի, մենք աշխատելու ենք եկել, նպատակային ենք աշխատելու, և եթե մենք շարունակենք իրար վիրավորել, հավատացնում եմ ձեզ, որ որևէ լավ բան դրանից չի լինի և կարելի է լուծարել այս ազգային ժողով, եթե այս ընթացքով պետք է մենք ընթանանք։ Շնորհակալություն, մաղթում եմ կառուցողական աշխատանք։